Տարի անց իրադարձությունների մասին ենք խոսում, բայց հենց հիմա Լաչինում փակվան պատճառով 120,000 արցախցի էթնիկ զտման վտանգի առջև է կանգնած, այդ մասին նաև մեր իշխանություններն են պարբերաբար խոսում։ Երեկ մենք տեղեկացանք հանցավոր դատապարտելի այդ գործողության մասին, այդ բռնարարքի մասին, որ Ադրբեջանի իշխանությունների կողմից գործադրվում է Արցախի ներզավակաց նկատմամբ։ Նպատակը շատ որոշ է եւ հստակ։ Հայաթափել Արցախը եւ տիրանալ Արցախին։ Մենք դատապարտում ենք նման անմարդկային գործողությունը, որ պարբերաբար իրականացվում է մեր ժողովրդի զավակաց նկատմամբ Արցախում ապրող։ Այս նմիրական սրբավայրից խոսք ուղում եմ Արցախի մեր հավատավոր զավակներին։ Սիրելի արցախցիներ, զորեղ մնացեք հավատքով, ամուր ոգով և ձեր կյանքի մեջ։ Ձեզ բնորոշ արիությամբ, Աստծո զորակցությամբ և օժանդակությամբ կարող պիտի լինենք դիմագրավել և այս փորձությունը։ Մենք հավատում ենք, որ համատեղ ջանքերով ազգիս և միջազգային հանրության զորակցության պիտի ապահովենք ձեր ազատ, ապահով, անվտանգ, անկախ կյանքը։ Տերը օգնական ու պահապան ձեզ։ Մնացեք տիրոջ սիրո և խաղաղության մեջ։ Բեհապարտ եք մեկ հարց կարելի է։ Նիկոլ Փաշինյանը։ Ես հայտարարությունը։ Ալիևս ոչ մի հարց։ Ասեք ջամպանու։ Ասեք մի քիչ։